Արտգործնախարար Արարատ Միրզոյանը փետրվարի 12-ից 13-ն աշխատանքային այցով կգտնվի Բրյուսելում, մասնակցելու Հայաստան Եվրամիություն գործընկերության խորհրդի 5-րդ նիստին։ Քննարկվելու են համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման ընթացքը, այդ թվում Հայաստանում իրականացված բարեփոխումները և դրանց արդյունքները։ Կդիտարկվեն նաև տարբեր ոլորտներում Հայաստան Եվրամիություն գործընկերության խորացման հեռանկարները, նաև անվտանգային իրավիճակը հարավային Կովկասում ու տարածաշրջանային հարցեր։ Հայաստանը զենքից ձեռքբերման շատ լուրջ պայմանագրեր ունի ոչ միայն Հնդկաստանի և Ֆրանսիայի, այլև ռազմատեխնիկական ոլորտում լուրջ առաջընթաց ունեցող այլ երկրների հետ։ Ազատության հետ զրույցում այս մասին ասել է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Արմեն Խաչատրյանը, նա սակայն այլ մանրամասներ չի ներկայացրել։ Արմեն Խաչատրյանը միաժամանակ ընդգծել է, որ Ռուսաստանի հետ նույնպես լուրջ ռազմատեխնիկական փոխհամագործակցության պայմանագրեր կան, կան նաև պարտավորություններ, որ Ռուսաստանը մասամբ կատարել է, բայց անելիք դեռ կա։ Արմեն Խաչատրյանը հավելել է ձեռք է բերվում առնվազն 4-5 սերնդի զենք, օգտագործված զենք ձեռք չի բերվելու։ Մոսկվան պատրաստ է առավելագույն աջակցություն ցուցաբերել Երևանին և Բաքվին խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում, Իզվեստիային տված հարցազրույցում այս մասին ասել է Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Միխայիլ Եվդակիմովը։ Նա հայտարել է, թե Արցախի հարցը փակված է, սեպտեմբերին Բաքվի պատերազմն ու Արցախի էթնիկ զտումը պարզապես ռազմական գործողություն անվանելով։ Անդրադառնալով խաղաղության պայմանագրի շուրջ կողմերի միջև առաջարկների փոխանակմանը, Եվդակիմովն ասել է, թե մեջբերեմ այն, ինչ առաջարկում է ադրբեջանական կողմը, իմ կարծիքով միանգամայն արդարացված է, և այն առաջարկների հիման վրա, որոնք անում է Բաքուն, սկզբունքորեն հնարավոր է արագ ավարտել բանակցությունները։ Մենք պատրաստ ենք տրամադրել մոսկովյան հարթակը, պատրաստ ենք տրամադրել մեր փորձաքննությունը, խորհուրդները տեքստի վերաբերյալ, ասել է ռուսաստանցի դիվանագետը։ Խոսելով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից, նա նշել է, թե Հայաստանը տարբեր ոչ այնքան հստակ պատճառներով ցկցկում է Ադրբեջանից Նախիջևան տրանսպորտային երթուղու ստեղծման բանակցությունները։ Դատախազը փոխել է Անի Գևորգյանի և Լիլի Մկրյանի խափանման միջոցը, ըստ դատախազության նվազել է մեղադրյալների կողմից ոչ իրավաչափ վարքագից դրսևորելու հավանականությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կինը, Սիներջի ընկերության նախկին աշխատակից Անի Գևորգյանն ու Սիներջիի ներկա աշխատակից Լիլի Մկրյանը կալանավորված էին Էկոնոմիկայի նախարարությանն ու Սիներջի ընկերության նարնջվող քրեական գործով։ Այս գործով տնային կալանքի տակ են նաև Էկոնոմիկայի նախկին փոխնախարար Անի Սպիրյանն ու նախարարության ևս 3 աշխատակից։ Երևանի Ավանեսովի փողոցում հնչած կրակոցների գործով ձերբակալված կամ միջադեպի հեղինակը, ոստիկանության տեղեկացմամբ, փետրվարի 9-ին Ավանեսովի փողոցի 48-ամյա բնակիչ իր մոտ պահվող ատրճանակով 5 կրակոց է արձակել օդ։ Նա խուլիգանություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է և տարվել բաժին, քրեական վարույթ է նախաձեռնվել։ Վերջին օրերին մի շարք լրատվամիջոցների և սոցցանցերի օգտատերերի տարածած տեղեկությունները, թե պաշտպանության նախարարության զորամասերից ապամոնտաժվում են փառքի անկյունները, իսկ նահատակված զինծառայողների լուսանկարները հանվում ճիշտ չեն։ Պաշտպանության նախարարության խոսնակ Արամ Թորոսյանը դրանք խեղաթյուրված և կեղծ տեղեկություններ է որակել։ Զինված ուժերի գլխավոր շտաբի համապատասխան կառուցվածքային ստորաբաժանումը բոլոր զորամասերի տեղեկատվության և ժամանցի սենյակներում իրականացում է վերանորոգման աշխատանքներ, այդ թվում տպագրական նյութերի, քանի որ ժամանակի ընթացքում դրանք մաշվում են։ Իրականացվում են տպագրական նյութերի թարմացման, վերանորոգման, թեմատիկ առումով համալրման մի շարք աշխատանքներ, իսկ փարքի անկյուններում ոչային առումով արդիականացման աշխատանքներ, հայտնել է Թորոսյանը։ Իսրայելին և Ուկրաինային օգնության փաթեթային օրինագիծը, որը չի պարունակում Միացյալ Նահանգների հարավային սահմանին հսկողության միջոցների խստացման դրույթներ, հերթական ընթացակարգային քվեարկությունն է անցել ԱՄՆ կոնգրեսի սենատում։ Հետագա քննարկման համար նախատեսված են ավելի քան 95 միլիարդ դոլարի հլերացուցիչ բյուջետային հատկացումներ, որից սենատորներն առաջարկում են 60 միլիարդ դոլար հատկացնել Ուկրաինային, 14 միլիարդ Իսրայելին աջակցելու համար։ Ընդունման համար պահանջում է առնվազն 60 օրենսդրի աջակցություն, քվեարկության արդյունքներով օրինագծին կողմ է քվեարկել 67 սենատոր։ Կոնգրեսի վերին պալատում օրինագծի վերջնական քվեարկության ժամկետը դեռևս հայտնի չէ։ Մոլդովան հայտնել է, որ Ուկրաինայի հետ սահմանին ռուսական դրոնի բեկորներ են հայտնաբերվել, շահետ տեսակի դրոնի բեկորներն ուղարկվել են ուսումնասիրության։ Չնայած այդ շրջանի բնակչության համար անվտանգային ռիսկեր չկան, ձեռնարկվել են միջոցներ խաղաղություն և հանրային անվտանգություն ապահովելու համար։ Նշվում է, որ դրոնը ենթադրաբար խոցվել է Օդեսայի մարզի հարավարևմտյան շրջանի վրա ռուսական ուժերի հարձակման ժամանակ։ Իսրայելի բանակը հաղորդում է Գազայի հատվածում ևս 2 զինծառայողի կորստի մասին, այսպիսով Համասի դեմ պատերազմում իսրայելական կողմի զինծառայողների զոհերի թիվը հասնում է 566-ի, որոնցից 229-ը զոհվել է ցամաքային գործողության ընթացքում։ Միաժամանակ Գազայի հատվածը հաղորդել է Ռաֆահ քաղաքի վրա իսրայելական ուժերի հարվածների հետևանքով ավելի քան 100 զոհի մասին։ 4 ամիս շարունակվող պատերազմի սկզբից ի վեր Գազայի հատվածում զոհերի թիվն անցել է 28,000-ը։